Ռուս-ուկրաինական պատերազմի սկզբից Միացյալ Նահանգներն Ուկրաինային 7.5 միլիարդ եվրոյի օգնություն է տրամադրել։ Ընդ որում ռազմական օգնությունը 1 միլիարդ եվրոյով գերազանցում է հումանիտարին։ Այս փուլում ՆԱՏՕ-ի անդամ երկրները ռազմական աջակցության նոր փաթեթ են մշակում։ Մի քանիսն արդեն հայտարարել են, որ ծանր հրետանի են ուղարկելու Ուկրաինա։ We've been in close contact with President Zelensky. Պատերազմի սկզբից նախագահ Զելենսկի հետ կապի մեջ ենք եղել, որպեսզի հասկանանք, թե ինչի կարիք ունեն։ Հիմա պատերազմն այն փուլում է, որ Ուկրաինան ծանր հրետանու կարիք ունի, և մենք դա կմատակարարենք։ Գերմանիայի կոալիցիոն կառավարության ներսում հակասություններ կան, կանցլեր Շոլցն ասում է, որ կշարունակեն ռազմական աջակցություն տրամադրել, բայց զենքի մատակարարման իրենց ռեսուրսը գրեթե սպառվել է։ Սկզբում մենք Ուկրաինային զենք ենք մատակարարում սեփական պաշարներից, բայց մեր հնարավորությունները սահմանափակ են։ Այս փուլում դիմել ենք գերմանական ռազմաարդյունաբերական ընկերություններին, հասկանալու համար, թե ինչ սպառազինություն կարող են տրամադրել։ Վլադիմիր Զելենսկին պատերազմի սկզբից ռազմական օգնություն է պահանջում Արևմտյան երկրներից։ Զելենսկին ՆԱՏՕ-ին քննադատում է նաև սպառազինության մատակարարումները ուշացնելու համար։ Ռուսական կողմն էլ հայտարարում է, որ Արևմուտքի ռազմական աջակցության պատճառով հակամարտություն շարունակվում է։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։